Մի հատ էլ ներկայացրեք, ինչի համար եք արձանագրությունը, ինչ արձանագրություն է եւ ինչի համար եք արձանագրություն կազմում։ Դիմակը չկրելու եւ անձը հաստատող փաստը։ Մեր դիմակը մեր վրա է։ Մեր դիմակը մեր վրա է։ Մի հատ ներերություն։ Դիմակը ձեր վրա որ լինում է, պետքա։ Ուրեմն ես այս վիճակով եմ քայլում, շնչառությանը խնդիր ունեմ, իշ ճանաչողները կիմանան, տեղեկացնում եմ մեր հարգարժան ոստիկաններին, որ ես դիմակը չեմ կրում այդ պատճառով։ Հիմա արձանագրություն են կազմում։ Խնդրեմ, դուք արձանագրության հետ մի հատ ցուցակ կկազմեք։ Մենք ի՞նչ չափի ճամբրուկ մեր հետ վերցնենք։ Ի՞նչ փաստաթղթեր, անձը հաստատող, քաղաքապետարանից տեղեկանք, բնութագիր, բնակվայրից, հագուստ։ Հարգելի քաղաքացի, կարի չկա դուք ռեգնանթով խոսալ։ Ռեգնանք չէ, մենք ձեզ բացատրում ենք, որ մեր շնչառության խնդրի, որովհետև ճիշտ ենք անում։ Դուք երբ որ ձեզ այդ կարգը ձեզ ասում են, դուք էլ ասեք, բա որ ես քաղաքացին ասում ա, ես ասում եմ։ Բարի եղեք, մեր այդ նորմալ նախոսած են բառերը։ Ռեգնանթով կարի չկա խոսալ։ Իմ խոսալու ոչ սենց ա։ Պարզանագրությունը Պարզանագրությունը ասացեք, ինչի համար է կազմում։ Դիմակը չկրել։ Ես կարող ա 5 րոպեով իջացրել էի։ Բաց տարածությունում քայլ։ Եթե տեղեկացված չէ, ուրեմն տեղեկացնում ունացեք, որ բաց տարածությունն է, թե կուզ եթե մենակով քայլում է, պետքա դիմակը կրեք, որը փակի ձեր վերանը։ Ինչի համար։ Տեղեկացված չէ, պարետի որոշում։ Չէ, տեղեկացված չեմ պարետի որոշումից, չեմ տեղեկացել տեղեկանալ։ Ո՞նց պետք է տեղեկանալ։ Որ հերոստացություն ունեցեք, համ։ Հերոստացուց չունեմ։ Ո՞նց քաղաքը տեղեկանալ։ Ու ինչ, ո՞նց է տեղյակ։ Որն է ձեր հասարակ ձեզ։ Իսկ ինչու՞ չեք։ Ինչու՞ եք հիմա դիմակով ձեր վրա, եթե դուք տեղ եք։ Հիմա էլ ես չեմ գրում, որովհետև ասում եմ, շնչառության խնդիր ունեմ։ Բայց ինչու՞ համար եք գրել այդպես դիմակ։ Եթե տեղ եք տարածություն չեք, որ ամբողջ որքա տարածություն մտնելու դիմից առողջության համար, մարդաշատ վայրերում։ Չէ, ես դուք հարց եք ինձ տվել, թույլ տվեք պատասխանեմ։ Մարդաշատ վայրերում իմից առողջությունը չվտանգելու համար դիմակը քաշում եմ իմ շնչուղիներին, որ վիրուսը, հայտնի կորոնավիրուսը չներթափանցի իմ օրգանիզմ։ Սակայն, երբ որ ես քայլում եմ մենակ կամ իմ հետի մարդու հետ, ով որ համոզված եմ նա վիրուսակիր չէ, ես քանի որ ունեմ շնչառության խնդիր, ցնում եմ դիմակը օդ շնչելու համար, իմ հայրենիքի օդը, իմ հայրենիքում ես քայլում եմ ազատ ու իրավունք ունեմ իմ օդը շնչել, որ կարող սահմանափակել իմ շունչը։ Շունչը չեք սահմանափակում։ Սահմանափակում եք դուք հենց հիմա։ Բարդ պարետի որոշում եք խախտում։ Ահա։ Խախտում եք պարետի որոշումը։ Որի համար արձանագրություն կկազմեք, քանի որ դուք ասում եք ունեք վիճակական որը որ ձեր ոչի։ Իսկ կներեք այդ արձանագրությունը, որ կազմեմ, ինձ կարալ են բողոքարկեն։ Այսինքն ես իմ թուղթը վերցնեմ, հիվանդության պատմությունը, բերեմ, որտե՞ղ է դնում։ Դա ձեր իրավունքն է, որ կարա։ Հիմա ես քո թողեք միջև վերջ ասեմ։ Ձեզ համար անպաշտպան։ Քանի որ այստեղ դեր կա, որ կնշեք, որ ձեզ առողջական շնչառական հետապես խնդիր ունեք, ունեք բժշկական թղթեր, որը ուղղակի հիմա այս պահին ձեր հետ չի։ Որը որ ձեզ որոշումը կայացնի։